Սիրիայի իշխանությունները լայնամասշտաբ հանցանքներ են իրականացրել երկրի քաղաքացիական հասարակության նկատմամբ, սակայն ընդդիմության հետագազինումը նույնպես հարցի լուծում չէ։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Բան Կի-մունն է հանդրադարձել Սիրիայում տիրող իրադրությանը, ելույթ ունենալով գլխավոր ասամբլեայում, նա միևնույն ժամանակ մեղադրել է միջազգային հանրությանը իր պարտավորություններում թերանալու համար։ Մինչ այդ Մոսկվան մտադիր է դիմել ՄԱԿ-ի հակահաբեկչական կառույցներին, պահանջելով պարզաբանել նրանց մտադրությունները, ովքեր աջակցում են Ալ-Ղաիդայի հետ կապված սիրիական ընդդիմության ռազմական միավորներին, զինելով նրանց։ Ռուսաստանի արտաքին քաղաքական ամփոփագիրը հաստատում է, որ վերջին շրջանում ավելի շատ են հնչում սիրիական ընդդիմությանը զենք մատակարարելու մասին կոչերը։ Նման կոչեր են հնչել նաև վերջերս Թունիսում այսպես կոչված Սիրիայի բարեկամներ խմբի կողմից։